Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, երեք այս ամբիոնից ես խոսեցի մի շատ վտանգավոր երևույթի մասին, չեմ էլ ուզում ասեմ կուսակցական, որովհետև այդ խմբակներին կուսակցություն անվանելը շատ մեծ շռայլություն կլինի, որոշակի քաղաքականությամբ զբաղվող խմբակների աղանդավորության մասին, սեկտանտիզմի մասին, որը աղճատում է կամ փորձում է այլասերել քաղաքական դաշտը։ Այո, պարոն Ռուստամյան, այո, Տիկին Բիշարյան, դուք միանգամայն իրավացի եք, եւ ես միանգամայն կիսում եմ Լևոն Զուրաբյանի տեսակետը, կան քաղաքական սեկտանտներ, որոնք ամեն ինչ անելու են, որպեսզի այս համաձայնությունը չկայանա, որովհետև նրանց բացարձակ պետք չեն ազատ, թափանցիկ եւ արդար ընտրություններ, նրանց սկզբունքն է ինչքան վատ, այնքան լավ, նրանց ձևակերպումն է, ամեն ինչ փլվի, միայն այս փլատակների տակ տեսնեն նաև իշխանության ոտքերը, սա է այդ սեկտանտ աղանդավորական խմբակների կրեդոն, նրանց պետք չէ օրինական ճանապարհով ընտրությունների միջոցով իշխանության փոփոխություն, ինչը այս առաջարկված համաձայնությունը տալիս է շանս, տալիս է հնարավորություն, հնարավորինս փոքրացնել այն սողանցքները, որից մշտապես օգտվել է իշխանությունը ցանկացած համապետական ընտրություն կեղծելու։ Նրանց պետք է պատերազմ, այո, ես անուններ այս պահին չեմ հնչեցնում, բայց կան քաղաքական ուժեր, որ համաձայն են անգամ լայնամասշտաբ ռազմական գործողություններ սկսվեն, էլի երեխաներ զոհվեն սահմանին, միայն թե դրանից խալխլվի երկրի կայունությունը եւ կարողանան իրենց փոքր աղանդավորական սեկտայում իրենք կարողանան իրենց լավը զգալ, իրենք կարողանան ասել, տեսակ, մենք ճիշտ էինք, ոչ մի բան, ոչ մի պոզիտիվ բան հնարավոր չի այստեղ, ամեն ինչ են տապալել, բոլոր ճակատներում են տապալել, ինչ է տեղի ունեցել, 5 քաղաքական ուժեր, ես ուզում եմ շնորհակալությունը հատնել բոլոր քաղաքական ուժերին, որտեղ այո, կար մի պահ, որ ես անձամբ չէի հավատում եւ որ հնարավոր է այս համաձայնությունը կայանա եւ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել հայ ազգային կոնգրեսին, որովհետեւ այո, պիտի լինենք անկեղծ, իրենց նաեւ շատ համառ, երբեմն նաեւ երբ որ մենք իսկապես գտնում էինք, ես անձամբ որ էլ հնարավոր չի որևէ կոնսենսուս, որտեղ իշխանությունը ոչ մի զիջման չի ուզում գնալ, մի պահ կար, որ այո, չէին գնում, իրենց հետևողական համառության շնորհիվ, օրինակ երկրի դաշնակցության, նաև իրենց հետևողական համառության եւ նաև մեր համառության շնորհիվ այս համաձայնությունը կայացավ։ Հիմա վատ է, որ գոնե 4 սկզբունքային հարցերի շուրջ մենք կարողացել ենք այնպիսի կայուն մեխանիզմներ ամրագրել, որը հնարավորություն է տալիս օրինակ ամենաայլանդակ մեթոդը, որը մշտապես կիրառել է իշխանությունը, դա բազմակի քվեարկությունն է, 10 մատնահետքերի բազան ներբեռնելով կարողանալ դա վերահսկել։ Վատ է, թե լավ է։ Իհարկե լավ է, նրանք ովքեր ասում են վատ է, նշանակում է նրանք ուզում են, որ այս նախարարչարկվող փոփոխությունները չանցնեն, որպեսզի մենք ունենանք հերթական այլանդակ ընտրությունը, որպեսզի իրենք էլ հնարավորություն ունենան հարթակներում ճվճվան, որ հերթական ընտրությունը կեղծրել է, հայ հարայ դեսպանատներ, եկեք տեսենք, թե ինչ ենք անում, ոնց ենք այս իշխանություններին քշում։ Իշխանափոխության միակ ճանապարհը դա ընտրություններն են։ Այլ ճանապարհ, ցավոք սրտի, փորձը ցույց է տվել, որ չի աշխատում։ Այլ ճանապարհը առնահեղությունն է, որը չի կար, մենք իրավունք չունենք այդպիսի բան մեր երկրում թույլ տալու։ Սա է, կրկնում եմ, բոլոր նրանք, ովքեր դեմ են, որ այս լրջագույն դրույթները, որի շուրջ շատ դժվարությամբ եկել ենք համաձայնության ամրագրվեն, ուրեմն մեկ բան պիտի մտածել, որ այդ քաղաքական ուժերի կոդերը, այդ քաղաքական ուժերի սեկտանտների մեսիջները բացարձակապես ազնիվ չեն, նրանց նպատակը բացարձակ լավ ընտրական օրենսգիր ունենալը չէ, նրանց նպատակը բացարձակ նորմալ ընտրություն ունենալը չէ, նրանց նպատակը իրենց հիմնական կոդը ինչքան վատ, այնքան լավ կարգախոսի իրականացնումն է, որը բոլոր են քաղաքական ուժերով, ովքեր սեկտանտ չեն, ովքեր առաջնորդվում են քաղաքական օրակարգով, ոչ թե սեկտայի
սեկտայի կանոններով պիտի մենք բոլորս միասին կարողանանք կանխել։ Դուք ճիշտ եք, Տիկին Բիշարյան, այո, քաղաքական ուժերը պիտի առաջնորդվեն քաղաքական օրակարգով, ոչ թե սեկտայի բնազդներով։ Շնորհակալություն։ Բնականաբար Բարգավաճ Հայաստանը քվեարկելու է կողմ եւ տեր է իր ստորագրությանը։